Մարտի 8-ի կապակցությամբ կանանց եւ աղջիկներին շնորհավորական ուղերձ է հղել Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը, որում մասնավորապես ասվում է. Սիրելի կանայք, իմ ջերմ բարեմաղթանքներն եմ հղում ձեզ գառնանային զարթոնքի այս գեղեցիկ տոնի, մարտի 8-ի արթիվ, տոն, որ մեկ անգամ եւս առիթ է ընձեռում ընդգծելու եւ արժեվորելու ձեր կարեւոր դերակատարությունը մեր կյանքում։ Դուք եք մեր ընտանիքների հիմնասյունն ու պահապանը, եւ ձեր շնորհիվ է, որ ընտանիքը յուրաքանչյուրիս համար շարունակում է մնալ մոլորակի ամենաջերմ ու հաճելի անկյունը։ Դուք եք ամենայն լավի ու բարու, սիրո ու գեղեցկության կրողն ու մարմնավորողը, եւ արժանի բոլորիս անկեղծ խոնարհումին ու գնահատանքին։ Այսօր մեր անկախ պետականության կայացումն ու զարգացումը հնարավոր չէ պատկերացնել առանց ձեր մասնակցության եւ ձեր ազգանվեր առաքելության։ Եվ հենց ձեզանով է առավելապես պայմանավորված վաղվա օրվա հանդեպ մեր հավատն ու վստահությունը։ Վստահ եմ, որ ապագայում էլ հայկինը շարունակելու է մնալ մեր հարատևման անմնացորդ նվիրումի խորհրդանիշը։ Սիրով շնորհավորում եմ ձեզ այս հիասքանչ տոնի կապակցությամբ եւ երախտագիտության, սիրո ու ակնածանքի խոսքեր ուղղում ձեզ, սիրելի կանայք։ Եղեք գեղեցիկ ու հմայիչ, սերն ու երջանկությունը թող միշտ լինեն ձեզ ուղեկից։ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյան։ Հայ ժողովրդի պատմության փառավոր էջերում ոսկե տառերով է գրված Թային Միության հերոս Հունան Ավետիսյանի անունը։ Նրա հերոսական կերպարը միշտ էլ ուղեցույց է եղել սերունդների համար։ Հունան Ավետիսյանի անունով դպրոցներ ու փողոցներ են կոչվել, հերոսի հիշատակին հուշարձաններ են կանգնեցվել։ Հերթական հուշարձանը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մունա Սարգսյանի նախաձեռնությամբ կտեղադրվի հերոսի ծննդավայր Ծավ գյուղի եղբայրական գերեզմանում։ Հարենեկան պատերազմում մենք ունենք Հայաստանի Հանրապետության զավակներ 115 հոգի արժանացած են Խորհրդային Միության հերոսի կոչման։ Իհարկե 600,000-ից ավելի մասնակցել են հարենական պատերազմին, 300-ից ավելի զոհվել են, իսկ այդ 115-ը արդեն հերոսացել են եւ հերոսներ են։ Մենք վերջերս մոռացության մեջ եք դրած եւ ուզում եմ, որ մենք նորից վերհիշենք, քանի մեր սերունդը, որ հաղթանակները տարի Արցախյան պատերազմում, դաստիարակվել են Խորհրդային Միության ժամանակ, այդ ոգով դաստիարակել են մեզ եւ այդ ոգով էլ մենք մասնակցել ենք այդ պատերազմի Արցախյան եւ ունենք Արցախյան եւ հերոսներ։ Հունիսի 22-ին լրանում է Հունան Ավետիսյանի ծննդյան 100 ամյակը, հենց այդ օրն էլ հայրենի գյուղում կբացվի նրա կիսանդրին։ Մինչ այդ դեռ անելիքներ շատ կան, ինչի համար էլ գեներալն անձամբ է գյուղացել տեղում ծանոթանալու իրավիճակին։ Հունան Ավետիսյանը Ծավ գյուղից է, եւ Ծավ գյուղում հիմա գտնում ենք կա հարենական պատերազմի զոհվածների հուշակարեն դրած, հարենական մեծ պատերազմի զոհված ծալ գյուղացիների հիշատակին։ Եվ ստեղ, չգիտեմ, ով է, ինչ է, հետևին էլ փորագրած է իրենց անունները, բայց Հունան Ավետիսյանը հերոս մարդ է և մեր Զանգեզուրից է, ստեղ մեծացել, ստեղից է գնացել Խորհրդային Միության բանակում ծառայել 1935-37 թվին։ Այս գյուղում ինքը սովորել է, սովորելուց հետո չոբան աշխատել, ասենք մաքուր գյուղացի տղա, և հարենական պատերազմը գնաց, արդեն որ իրանք տեղափոխել Լոկաշեն գյուղը, Լոկաշեն գյուղից գնաց հարենական պատերազմ։ Քանդակի ստեղծման և հետագա աշխատանքների համար արդեն հովանավորներ կան։ Մուրա Սարգսյանը իր պարտքը համարեց կանխավ շնորհակալություն հայտնել նրանց։ Հիմնադրամը ստեղծված Ղափան քաղաքում, հիմնադրամը ղեկավար նշած Տիգրան Համբարձումյանը և բարարարների կողմից ուզում եմ ստեղ կիսանդեր դնել։ Ասենք իմ ընկեր, որը 1921 թվին է մեր հետ ծանոթացել Ագարակը գյուղից, Արագածոտնի մարզի Ագարակը գյուղից, հիմա ինքը Լենինգրադ գտնում, Պայստազորի մայոր,
եւ իմանալով որ Հունան Ավետիսյանի կիսանդիրը չկա, ինքը հովանավորելա Հրաչյա Պողոսյանը, հովանավորելա որ եւ ինձ խնդրելա այդ գործը ես կատարեմ եւ ինքը ֆինանսավորումը եւ դիտ աշխատանք հովանավորելա կիսանդիրը կառուցելու համար եւ նույնն էլ Քաջարանի մեր պղնձամոլիբդենային կոմբինատի Մաքսիմյան Շավանչը հովանավորելա եւ ֆինանսավորելա կինո ֆիլմը նկարանել Հունան Ավետիսյանի եւ այդ կինո ֆիլմը կտանք բոլոր Հայաստանի հանրապետության դպրոցներում։ Հերոսի ծննդավայրը այցելել են նաև քանդակի հեղինակ Սուրեն Մելքոնյանը։ Քանդակագործ առաջին անգամ է այստեղ և հպարտ է, որ մասնակից է լինելու նման հայրենանվեր աշխատանքի։ Ինքը քանի որ Կիսանդրիա, այստեղ կոմպոզիցիոն մեծ խնդիրներ չկա, ուղղակի պետք է ցույց տալ այդ մարդու վեհությունը, մեծահոգությունը, հերոսությունը, այդ արդեն դեմքի արտահայտման դիրքի խնդիրներն որ կտեսնեք քանդակի վրա արդեն էլի։ Նշենք, որ քանդակագործը հանդես եկավ նաև մեկ այլ նախաձեռնությամբ։ Զավգյուղի միջնակարգ դպրոցի նվրելու է Հունան Ավետիսյանի բրոնզե կիսանդրին։ Տեղի ընտրության համար նրանք այցելեցին նաև դպրոց։ Քանդակը պատրաստվելուց առաջ անպայման պետք է գիպսե նմուշը պատրաստ լինի։ Գիպսե նմուշը քանդակ դարձնելը շատ ավելի հեշտ է։ Մենք պացինական ենք, կմշակենք, կդարձնենք քանդակ, դպրոցում էլ առավելի վեճ չկա, իր քանդակը կնվիրենք դպրոցին։ Այցելության ընթացքում Մուրադ Սարգսյանը հանդիպեց համայնքի ղեկավարի և գյուղացիների հետ, քննարկեցին կատարվելիք աշխատանքները, որոշեցին հունիսի 20-ին մեծ շուքով տոնել Հունան Ավետիսյանի 100 ամյակը։ Բոլորը պատրաստվում են Հունան Ավետիսյանի 100 ամյակին, ոնց ասած, մեծ ոգով, մենք քանի դա մեծ ռազմահարինասիրական դաստիարակություն ունի եւ պիտի նշենք։ Ստեղից կսկսենք այ ծննդյանօրը նշելով Ղապան մեր Ղապան քաղաքում եւ իհարկե Երևանի Հունան Ավետիսյանի դպրոցում եւ Լոկաշեն գյուղում։ Ասենք մի շաբաթ Հունան Ավետիսյանի մասին պիտի խոսենք, մեծարենք եւ այդ կինոֆիլմը որ անենք, առաջինը կցուցադրենք Կապան քաղաքում եւ իհարկե Ծաղջյուղում։ Ի դեպ Մուրադ Սարգսյան առաջարկեց նաեւ Կապանի մանկական զբոսայգում տեղադրված Հունան Ավետիսյանի հուշարձանի շրջակայքում որոշակի փոփոխություններ կատարել։ Դեռևս 2012 թվականի աշնանը մեր գյուղերը հաղորդաշարի շրջանակներում անդրադարձել էինք Գեղեի միջնակարգ դպրոցի ճակատագրին։ Շուրջ 50 տարվա շահագործման ընթացքում դպրոցական շենքը ոչ մի անգամ չէր վերանորոգվել։ Անձրևաջրերից քայքայված պատերի ներքո դաս անցկացնելն արդեն վտանգավոր էր դառնում։ Սակայն տնօրենի կողմից տարբեր կազմակերպություններին ուղարկված դիմումները, նամակներն ու խնդրագրերը հաճախ անպատասխան էին մնում։ Ի վերջո խնդրին անդրադարձավ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը։ Նրա նախաձեռնությամբ մոտ ապագայում դպրոցական 4 մասնաշենքերից մեկը կվերանորոգվի։ Դպրոցը կառուցվել 1970 թվականին, այդ օրվանից մինչև ոչ մի անգամ վերանորոգում չի կատարվել։ Միան 95 թվականին Թուրքիայից բերված շիֆերներով տանիքն է վերանորոգել, որը այսօր տեսնում ենք ինչ վիճակում է։ Բայց փառք Աստծո, մեր մարզպետի հովանավորության պարոն մարզպետ Վահե Հակոբյանի շնորհիվ կազմել են բոլոր նախագծային նախաշվային փաստաթղթերը, այսօր իրանց մոտ հավանության է արժանացել և մոտ օրերս արդեն մասնակի վերանորոգման աշխատանքները դպրոցում կսկսվեն։ Շնորհիվ մեր մարզպետի։ Հարկ է նշել, որ այս ուսումնական տարին կրթօջախի համար բարեբեր է։ Մարտի 6-ին Dandy Precious Metals Կապան ընկերությունը դպրոցին նվիրեց 2 համակարգիչ և 1 տեսացրիչ։ Գեղեի դպրոցը մի քանի անգամ դիմել էր մեզ, սակայն տվյալ պահին մենք այլ ծրագրեր ունեինք, որ պետք է իրականացնեինք։ Մենք նրանց խնդրեցինք, որ միա ժամանակ սպասեն, մինչև կկարողանանք նաև աջակցել իրենց։ Այս անգամ ասենք հերթը հասավ իրենց և մենք դպրոց ենք բերել 2 համակարգիչ և տեսացրիչ, ինչպես նրանք ցանկացել են, խնդրել էին մեզանից։ Մեր ունեցած համակարգիչները դպրոցի հինային և հանամաշ և պարամետրերի ցածր լինելու պատճառով հնարավորություն չէր տվում մի շարք ծրագրեր աշխատեցնել։ Դե նոր, ինչպես գիտեք, նորագույն տեխնոլոգիաները նոր հնարավորություններ են բացում և այս տեխնոլոգիաները շուտապույտ իրենց ակնկալիքները պտուղները կտեսնենք։ Ինչպես լինելու ինֆորմատիկայի դասի համար, այնպես է կօգտվեն ուսուցիչները նոր մեթոդներ կուսումնասիրեն
հետագայում կօգտագործեն այս դասը վարելու համար։ Գեղիի միջնակարգ դպրոցը 28 աշակերտ և 14 ուսուցիչ ունի։ Մանկավարժական անձնակազմի մեծամասնությունը կանայք են, ովքեր նշեցին, որ մի ամսյակի ընթառաջ ավելի լավ նվեր չէին կարող ստանալ։ Իսկ հաստատության տնօրենը բոլոր աշխատակիցների անունից շնորհակալություն հայտնեց Dandy Precious Metals Կապան ընկերության գործադիր տնօրեն Հրաչ Ջաբրայանին։ Ցանկանում եմ իմ շնորհակալական խոսքը ասել այդ մեծ մարդուն, այդ մեծ բարերարին, որ նա ծնվել է որպես հայ։ Նա հայի մի կաթիլ արյունը միլիոնավոր դոլարներից ավելի բարձր է գնահատում, նա ծնվել է հայ սերունդին, հայ երեխաներին բարեգործություն անելու համար, նրան առողջություն եմ ցանկանում և թող այդ գործը շարունակական լինի մեր հայ ապագայի, մեր երեխաների համար։ Ավելացնենք, որ Dandy Կապանի բարեգործական նախաձեռնություններն ու ծրագրերը շարունակական են և տարվա ընթացքում մի շարք ուսումնական հաստատություններ կօգտվեն ընկերության աջակցությունից։ Կցանկանայի նշել, որ 9-րդ դպրոցի համար հովանավորել ենք մարզադաշտի մարզահրապարակի կառուցում համապատասխան մարզասարքեր տեղադրելու հետ համար, ինչպես նաև պլանավորում ենք իրականացնել վերանորոգում թիվ 4-րդ մանկապարտեզում և նաև պատրաստում ենք թիվ 13-րդ մանկապարտեզի համար նոր վերանորոգված խմբասենյակի համար կահույք տրամադրել մոտ 3 միլիոն դրամի չափով։ Օրերս Կապանի մշակույթի կենտրոնի կինոդահլիճում ցուցադրվեց Հայաստանի կոտրվող ողնաշարը բնապահպանական փաստագրական ֆիլմը։ Այն նկարահանվել է հայկական բնապահպանական ճակատի անդամների կողմից և ներկայացնում է այն խնդիրները, որոնք առաջ են գալիս Հայաստանի Հանրապետության տարածքում հանքարդյունաբերություն իրականացնելու պատճառով։ Նախքան ֆիլմի ցուցադրությունը, նախաձեռնության հեղինակները ներկայացրեցին ֆիլմը ստեղծելու դրդապատճառներն ու նպատակը։ Բանախոսները նաև կարևորեցին հանքարդյունաբերության դերը երկրի տնտեսության զարգացման գործում։ Ձեռնարկությունները կային, այսօր էլ կան և մեր խորին համոզմամբ դրանք դեռևս պետք է շարունակեն իրենց գործունեությունը, որովհետև դրանք բազմաթիվ խնդիրներ են լուծում, աշխատատեղ, սոցիալական խնդիրներ և այլն։ Իհարկե հանքարդյունաբերությունը նորից կգնեմ, պետք է Հայաստանին այսօր, բայց պետք է պատասխանատու հանքարդյունաբերություն, պետք է այնպիսի ծավալներով հանքարդյունաբերություն, որը ինչ բերած օգուտների և հասված վնասների հավասարակշռությունը չխախտի։ Շատերը պնդում են, որ Սյունիքում սոցիալական վիճակը շատ լավ է, արտագաղթը քիչ է։ Համաձայն ենք այդ կարծիքին, որովհետև կա աշխատատեղեր, հանքարդյունաբերության կառավարը և մարդիկ աշխատում են, բոլորս լավ գիտենք։ Մոտ 1 ժամ տևած ֆիլմը դիտելու էին եկել բնապահպանական հասարակական կազմակերպությունների հանքարդյունաբերական ընկերությունների ներկայացուցիչներ։ Զերծմնալով տեսանյութի վերաբերյալ որևէ դրական կամ բացասական մեկնաբանություններ անելուց, ուղղակի ավելացնենք, որ վերջում տեղի ունեցավ քննարկում, որտեղ թե հանքարդյունաբերական ընկերությունների ներկայացուցիչները և թե բնապահպանական կառույցները հնարավորություն ունեցան կարծիքներ արտահայտելու և հարց ու պատասխանի միջոցով պարզելու միմյանց անհանգստացնող հարցերի պատասխանները։